Հիլերի Մորիսոնը շատ առօրյա հոգսեր ունի։ Նա պետք է հոգա տան վարձավճարի, սննդի ծախսերը, կատարի ուսանողական վարկի վճարումները։ Ինձ իրատեսական չէր թվում, որ միայն այս աշխատավարձով կարող եմ գոյատևել, կարծում էի, դրա համար պետք է առնվազն 2 կամ նույնիսկ 3 տեղում աշխատել։ Ճիշտ է, Հիլերին դեռևս շարունակում է աշխատանքային փնտրտուքը քաղաքում, որտեղ կյանքը բավականին թանկ է, սակայն ի տարբերություն ռեստորանային այլ աշխատողների, նա վաստակում է պետական նվազագույն աշխատավարձի գրեթե երապատիկը։ Հիլերի գործատու Սթիվ Քորմանի խոսքերով, թեյավճարով աշխատողների համար պետականորեն սահմանված $3.75 ժամավճարից ավել վարձատրությունը խթանում է ռեստորանի աշխատանքը։ Ուրբաթ և շաբաթ օրերին, որպես կանոն, նրանք ստանում են ժամում մոտ $30. Շաբաթական 2 օր այդպես աշխատելով նրանք կարող են վաստակել նվազագույն աշխատավարձի չափով։ Ահա թե ինչու է այս ընտրաշրջանում Քորմանը սատարում մենյում քննարկման դրված նոր օրենքը, որի շնորհիվ Հիլերի Մորիսոնի օրինակը իրողություն կդառնա նահանգի նվազագույն աշխատավարձով բոլոր աշխատողների համար։ Ամբողջ երկրում աշխատավարձի բարձրացման պահանջով աշխատավորների երթերի արդյունքում եկամուտների անհավասարության հարցը դարձավ այս տարվա նախագահական ընտրությունների կարևորագույն թեմաներից մեկը։ Եթե կարծում եք, որ նվազագույն աշխատավարձը պետք է մարդուն հնարավորություն տա ապահով կյանք վարել, իսկ լրիվ դրույքով աշխատողների երեխաները ստիպված չլինեն աղքատության մեջ ապրել, միացեք մեզ։ Դոնալդ Թրամփի կարծիքով նահանգային իշխանությունները պետք է իրենք որոշեն, թե ինչն է նպաստավոր իրենց տնտեսության համար։ Նահանգները պետք է իրոք ինքնավար լինեն։ Անցյալ տարի Մեյնի օրենսդիր մարմինը չի ընդունել նվազագույն աշխատավարձի վերաբերյալ առաջարկը, սակայն նահանգի բաց համակարգը թույլ է տալիս բավարար հանրային աջակցության դեպքում նոյեմբերին օրինագիծը կրկին դնել քվեարկության։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայից, Վաշինգտոն։